Փողի պատճառով 5 բնակչից մեկը Հայաստանում խուսափում է հիվանդանոց դիմել, չնայած թանկարժեք շատ հետազոտություններ ու բուժումներ երկրում բյուջեն պետպատվերից է ֆինանսավորում, առողջապահական ծախսերի հիմնական բեռը դեռ քաղաքացիների ուսերին է։ Բնակչությունն իր սեփական գումարներից է վճարում վիրահատության կամ այլ ծառայության համար։ Գնահատական եզրակացությունը համաշխարհային բանկի Երևանի գրասենյակի ղեկավարի սեղանին է։ World record. Հայաստանը վատ իմաստով ռեկորդագիր է աշխարհում, երբ խոսքը մարդկանց գրպանից կատարվող բժշկական ծախսերի մասին է։ Առողջապահական համակարգում վճարվող գումարների 81.4%-ն այստեղ բնակչության վրա է, եւ միայն մնացած մասն է տալիս պետությունը։ Ֆինանսական ամբողջ այդ բեռը հնարավոր կլինի թեթևացնել երկրում բժշկական պարտադիր ապահովագրության ծրագրի ներդրմամբ։ Կարոլին Գեգինաթի շեշտած պարտադիր բուժապահովագրության ռեֆորմն իրականացնելու առողջապահության առաջնային պահպանման ուղղակում ծառայությունների որակը բարելավելու և դեղորայքի ձեռքբերման պետության ծախսերը նվազեցնելու 3 խոշոր բաղադրիչի գծով համաշխարհային բանկն օրերս Հայաստանի համար 110 միլիոն դոլար վարկ հաստատեց։ Միջազգային փորձը ցույց է տալիս, մարդիկ պարբերաբար հետազոտվելու են գնում, վաղ փուլում քաղցկեղ կամ սրտի խնդիր հայտնաբերում ու բուժում, եթե վստահ են, որ բժիշկն իր մատուցած ծառայության դիմաց տվյալ պահին վճար չի գանձելու, գումարը անձի ապահովագրությունն է փակելու։ Համակարգը մեր երկրում հիմա քաղցարողների դեպքում կարծես նորմալ աշխատում է։ Դրա պարտադիր ներդրումն արդեն բոլորին թույլ կտա որոշ խավերի դեպքում սուբսիդավորվող, մյուսների համար ամբողջական ապահովագրական փաթեթ գնելու օգտվել մեխանիզմից։ Մյուս կողմից ծրագիրը կանխատեսելի ու կառավարելի կդարձնի առողջապահական ոլորտի ամբողջ շարժը՝ հիվանդներից դեղորայք։ Medicine is one of the biggest cost drivers of health. Դեղորայքի ձեռքբերման ծախսը Հայաստանում կազմում է առողջապահական գնումների մոտ 30%-ը, ինչը շատ բարձր ցուցանիշ է։ Դեպքեր կան, նույնիսկ դեղի համար տարբեր կլինիկաներ իրարից խիստ տարբեր արժեք են վճարում։ Գնումների համակարգում կառավարելիությունը բարձրացնելու և խնայողություն ունենալու համար երկիրը պետք է առաջնորդվի ռեֆերենս կամ կողմնորոշիչ գնագոյացման մոդելով, երբ այս կամ այն պրեպարատի համար գրանցվում են գնային բոլոր առաջարկները։ Իսկ գնումը կատարվում է կենտրոնացված Տավուշից մինչև Սյունիք, բոլոր հիվանդանոցների համար միասնական մեծ ծավալով, ինչը շուկայական ռեալ զեղչ կապահովի։ Հարևան Վրաստանում, օրինակ, երբ կենտրոնացված գնումների նման համակարգ կիրառվեց, դեղերի գները իջան 40 և ավելի տոկոսով։ Դոնոր կառույցի պատվիրակն ասում է, տրամադրած այս վարկով իրենք աջակցում են առողջապահության ու ֆինանսների նախարարություններին երկրում ներդնել պարտադիր բուժապահովագրության ծրագիրը։ Բարեփոխումը երկարատև է լինելու, ինչպես կենսաթոշակայինը։ Հուսով են մարդկանց կողմից կընդունվի, կհաջողվի, եթե բժիշկները շահեն բնակչության վստահությունը։ Մայրաքաղաքի հարմարավետ կաբինետներում չսպասեն հիվանդը փողերը հավաքած մի կերպ գա, այլ բուժարուին իրենք զանգեն, հիշեցնեն, արի շաքարի անալիզի կամ դեղերը փոխելու ժամանակն է։ Այդ հոգատարությունն է աշխատեցնելու ամբողջ շղթան, այնպես որ մարդը վճարի ապահովագրություն առնի ու կարողանա ձրի առողջական զննումների գնալ, խնդիրների դեպքում հենց ինքն էլ էլեկտրոնային դեղատոմ սպահանջի, որ դեղի ու բուժման գումարը փաթեթից գանձվի։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, լուրեր։